Կարծում եմ, դուք արդեն գիտեք, որ ես ստվերաներկերի գունապնակների սիրահար եմ։ Ահա այդ հրաշքի մասին եմ այսօր խոսելու և միասին փորձարկելու ենք։ Ստվերաներկերի գունապնակ Hyaluronic Makeup 5168 արտիկուլով։ Ուրեմն այն օգնում է հեշտությամբ ստեղծել աչքերի ինչպես նուրբ ցերեկային, այնպես էլ երեկոյան հագեցած դիմահարդարում։ Այն համատեղվում է 5 շքեղ փայլատ երանգների և 2 սատինե մեղմ փայլով և 3 շողացող sparkler հմայիչ շեշտադրումների համար։ Եկեք միասին բացենք և փորձարկելու ենք։ 10 նուրբ երանգները ներդաշնակ գունապնակ ամենատարբեր կերպարների համար, հարուստ գունակներ և ուրեմն փափուկ հյուսվածք, արագ կիրառման և կատարյալ ստվերաներկի համար, խնամող բանաձև, կոպերի նուրբ մաշկի լրացուցիչ խնամքի համար, ամուր պահում են ուրեմն օրվա ընթացքում առանց կոպի ծալքի մեջ գլորվելու, որը շատ կարևոր է, նայեք ինչ հրաշալի էլեգանտ դիզայն ունի, որը նաև ինձ համար շատ կարևոր է։ Դիզայներական փաթեթավորում ջրի մակերեսի արևի շողերի խաղի ուրեմն իմիտացիայով, դուք արդեն տեսաք։ Հիալուրոն թթուն հզոր խոնավեցնող բաղադրիչ է, որը ձգում և պահպանում է մաշկի խոնավությունը, ուրեմն պահպանում է կոպերի նուրբ մաշկի հիդրոբալանսը, հարթեցնում է իր միկրոռելիեֆը և տեսողականորեն դարձնելով այն ավելի ուրեմն հարթ, վիտամին E է պարունակում, որն էլ ապահովում է հակաօքսիդիչ ազդեցություն, կանխելով մաշկի վաղաժամ ծերացմանը։ Այսպիսի տարբերակ է, հրաշալի։ Նայեք երանգները, ես ձեզ ինչպես կարող եմ ցույց տալ, որ դուք տեսնեք։ Իրական չգիտեմ որն եմ հեսա փորձարկելու, որտեղ հրաշալի են։ Ահա։ Այսպես կարծում եմ ավելի լավ է երևում երանգները։ Եվ դժվար է հասկանալ, թե հիմա որը կարող ենք փորձարկել։ Բայց կարծում եմ այս փայլուն։ Սա մուգ է երևում, բայց կարծես թե այդքան էլ մուգ չէ։ Այս այն շատ դուր կգա։ Ահա, եկեք այ այս հետաքրքիրը փորձարկենք։ Չգիտեմ ինչքանով կերևա։ Եկեք հասկանանք սա ինչ երանգ է ստացվում։ Նայեք, ինքը փայլ է միայն տալիս։ Օ, ինչ հետաքրքիր է։ Այսօր որոշեցինք փայլերով ստեղծել օրը։ Տեսնում եք, ինչ նուրբ է, ինքը մուգ է երևում։ Նայեք բավականին, ինչպես ցույց տամ, որ լավ երևա։ Այ։ Ահա։ Բայց շատ հետաքրքիր կերպարներ կարող ենք իրենով ստեղծել։ Ահա։ Ես սա ուրեմն կիրառեմ, վերջացնեմ։ Դուք տեսեք ինչ նուրբ է, ինչ լավն է։ Շատ նուրբ փայլեր ինձ տվեց։ Ահա, սա վերջացնեմ և շարունակենք։ Ահա և իմ տեսքը արդեն վերջնական գրեթե պատրաստ է, մնաց շրթներկը։ Ինչ հետաքրքիր, այսպես ավելի լավ կերևա։ Նայեք, ինչ նուրբ ստացվեց, այնքան հետաքրքիր էր, ինքը մուգ էր երևում այս երանգը, բայց օգտագործելուց հետո այս է։ Նայեք, ինչքան լավն է։ Ֆավորիտ դարձավ, ի դեպ նշեմ, որ ինքը այնպիսի զգացողություն, կարծես խոնավ լինի ձեր կոպերը, շատ հետաքրքիր էֆեկտ է ձեր աչքերի հայացքին, այն բնական ավելի լավ է երևում և այն հաղորդում է հրաշալի տեսք ձեր դիմահարդարմանը, իրականում ավելի նուրբ է, ավելի հաճելի է և դուր եկան է սա էլ այս հետաքրքիր գունապնակի մասին, կարծում եմ արդեն լավ երևում է, հասկացաք ինչ երանգներ կարող եք օգտագործել և ձեռք բերեք ձեր համար, օգտագործեք այն տարբերակները, որոնք որ հավանում եք, լինքը անպայման նկարագրության բաժնում եմ տեղադրելու, որպեսզի կարողանաք մուտք գործել, ձեռք բերել այն ապրանքատեսականիները, որոնք որ հավանում եք և բնականաբար վիդեոն չեք մոռանում տարածել և հավանել։ Առայժմ։